Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, լրատվական ռադիո եթերում իր աշխատանքներն է շարունակում IT Armenia հաղորդումների շարքը։ Այսօր խոսելու ենք տնտեսությունից եւ այսօրվա հյուրն է Մոդեքս ընկերության տնօրեն Հայկաս Ֆանյանը։ Հայկաս, բարև ձեզ, ուրախ եմ ձեզ տեսնել։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Հայկաս, խոսենք գանք համաշխարհային տնտեսությունից դեպի լոկալ հատվածք, խոսենք նաեւ Հայաստանի Հանրապետության տնտեսությունից եւ իհարկե IT-ից նաեւ, այսինքն ինչ կլինի, երբ որ պետությունը ավելի համարձակ ներդրումներ կատարի IT ոլորտում։ Եվ այսպիսով այս տարվա սկզբին, հունվար ամսին, հենց սկզբնամասում մի շարք համաշխարհային պարբերականներ արդեն գրեցին, որ սպասվում է ռեցեսիա ամբողջ աշխարհին, տնտեսությունը սպասվածից շատ ավելի դանդաղ կաճի, և խոսքը գնում էր 1.6% մասին, կանխատեսման մասին 2023 թվականի համար, և նշվում էին մի շարք ճյուղեր, և դրանց մեջ նաև միանշանակ հայթեք ոլորտներ, մենք տեսանք, թե ինչպիսի կրճատումներ եղան համաշխարհային ընկերություններում 22 թվականին, դրանց մեջ նաև հայթեք ոլորտներ և մի շարք այլ ոլորտներ։ Ինչ իրավիճակ է հիմա ուր է գնում համաշխարհային տնտեսությունը, խնդրում եմ դրան զուգահեռ նաև մեկնաբանեք բանկային ոլորտի խնդիրները, արդյոք դրանք պայմանավորված էին աշխարհում փողի թանկացմամբ, այսինքն վերաֆինանսավորման տոկոսադրույքի բարձրացմամբ, թե նաև կան այլ խնդիրներ։ Տեսակետներից մեկը մի այսպիսի շատ լավ խոսք ունի, ես անուղղակի մոռացել եմ, ասում եմ մեր մասնագետները, տնտեսագետները կանխատեսել են վերջին 10 տարվա ռեցեսիաների, 10 ռեցեսիաներից 14-ը, այսինքն ավելի շատ են կանխատեսում, քան թե լինում է։ Թերևս կարելի ասել, որ այս վերջին ռեցեսիաների մասին, որ խոսքը գնում է, դեռ խոսակցություններ կային 20-ից սկսած, հա, անմիջապես, նույնիսկ նրանից առաջ, դեռ Դոնալդ Տրամփի, հա, 2019 թվականին այս խոսակցությունները կային։ Այս տարի կարծես թե մենք դա ավելի շոշափելի ենք զգում, և տարբեր երկրներում ընթացող տնտեսական հիմնական խոշոր երկրներ, հա, եթե դարձնենք ԱՄՆ-ը, Չինաստան, հա, իրենք աշխարհի առաջատարներն են, որոշակի միտումներ կա, իհարկե սա Հայաստանի տնտեսության վրա դժվար թե ձևի պրոյեկտվի, նկատի ունեմ մեր մոտ աճը շատ ավելի բարձր տեմպերով ալինելու, քան թե սպասվում է համաշխարհային միջինը, և քան թե մեր երկրի իրական պոտենցիալը կարող է լինել այլ հավասար պայմաններում։ Մերը մի քիչ այլ է, մենք outlier ենք այս մասով, մերը մի կողմ դնենք։ Ինչ վերաբերում է մի քանի նկատումներին, հա, վերամիավորումներին, որը մենք տեսանք, և ամերիկյան բանկային համակարգում, և շվեյցարիայում, խոսքը գնում է Deutsche Bank-ի մասին, նաև կանսլերը հայտարարություն արեց, որ մենք այնքան ուժեղ ենք, որ ոչինչ տեղի չունենա Deutsche Bank-ի հետ։ Այո, փողի ավելացումը գնի է, այսպես ասած, թանկացումը որոշակիորեն բացական հետևանքներ է ունենում, և առաջին ձեռնարկները մենք տեսանք ամերիկյան բանկային համակարգի օրինակով։ Միևնույն ժամանակ պետք է նշեմ, որ բանկային համակարգը ինքը բավականին կոնսոլիդացված գործեց, նաև եթե հաշվի առնենք ամերիկյան խոշոր 5 բանկեր, իրենք փորձեցին գումարներ արկել այդ բանկերի մեջ, հա, որպեսզի կարողանան փրկել դրանց, սա դրական է գնահատում, այսինքն ոլորտը մտածում է կայունության պահպանման համար, որտեղ անկայունության դեպքում տուժել են բոլորը։ Մի քիչ մանրամասնենք էլի, հա, եթե հնարավոր է դետալներ, այսինքն փողի թանկացումը ոնց ազդեց, այսինքն նախկինում բաշխվել էին բանկերի կողմից ինչ-որ գումարներ, հա, միգուցե, չգիտեմ, բարկերի կամ ներդրումների տեսքով, որոնք ունեին էժան տոկոսադրույք, հա, և միևնույն ժամանակ բանկը ինչ-որ ամսաթվից սկսած գումարեր ներգրավում ավելի թանկ տոկոսադրույքով, հա, հիմնականում այդ պարտատոմսեր ձեռք բերելու հետ կապված, և նաև բանկի ամառծախսերը, հա, այս պահին ինքը ավելի շատ ավելի թանկացել է փողը, հիմնականում ինչ տեղի ունեցավ, ինֆլացիայի պատճառով, քանի որ շատ մեծ ինֆլացիայի հետ գործ ունեինք, և Fed-ը և այլ ռեգուլյատորները, հա, իրանք սկսեցին գումարը թանկացնել, և այդ գումարի թանկացումը անդրադարձավ կոնկրետ, երբ որ բանկը մեծ քանակությամբ գումարները տեղաբաշխեց ցածր տոկոսադրույքով, և արդեն հնդիր ունի բարձր տոկոսադրույքով գումարներ ներգրավել իր պարտավորությունները մարելու հետ կապված, ինքը որոշակի դժվարություններ է ունենում։ Սա էր հիմնական ոնց որ հնդիրը, որ տեղի ունեցավ, եթե կարճ նկարագրենք և շատ ավելի
պարս, չեմ ուզում շատ մանրամասների մեջ խորանանք մասնագիտական, որը այն հանրության համար կարող է այդքան էլ հասու չլինել։ Սա է հիմնական սցենարը տեղի ունեցել, որ աշճանական իր Credit Suisse-ի դեպքում մի քիչ այլ էր, հա, Credit Suisse-ը ուներ նաև անուսալի վարկերի որոշակի պորտֆոլիո և նաև տուգանքներ ուներ, որ վճարում էր նույնիսկ Բիզինայվանաշվիլին, հա, 250 միլիոն դոլար գումար էր հաղթել դատական վեճի ժամանակ, որտեղ վանական թվալներ էին օգտագործվել, սխալ գործարքներ էին իրականացվել և այլն։ Սրա արդյունքում մենք ունենք այն, ինչ ունենք, իհարկե կլինեն ևս մի քանի այսպիսի դեպքեր, ես ենթադրում եմ համաշխարհային բանկային համակարգում, մեր մոտ կարծես թե այդպիսի միտումներ չկան, մանավանդ նախորդ տարի մենք արձանագրեցինք շատ մեծ շահույթ և սա որոշակիորեն լրացուցիչ բարձիկներ է ստեղծում առևտրային բանկերի համար կանխելու նման իրավիճակը, սա ընդհանուր պատկերը, եթե կարճ նկարագրել լինենք։ Շատ լավ, գանք դեպի Հայաստանի Հանրապետության տնտեսություն, բավականին տպավորիչ ցուցանիշներ ունենք մենք տնտեսական աճի, ամեն ինչն է աճում գրեթե, ունենք արտահանման աճ, ունենք ներմուծման աճ, դե բնականաբար դա նաև պայմանավորված է վերաարտահանման պրոցեսով, ունենք տնտեսական ակտիվության աճ, ավելի քան 14%, ՀՆԱ-ի աճ 12.5%, ունենք հայթեք ոլորտի աճ 60+% ըստ նախնական հաշվարկների և ըստ որոշ մեթոդաբանության։ Այ լսում եմ կարծիքներ վերլուծաբաններից, նաև միջազգային վերլուծաբաններից, որ Հայաստանի տնտեսության աճը կարող է շատ հեշտ զսպվել, այսինքն կախված է մի քանի գործոններից, այդ բոլոր գործոնները կախված չեն Հայաստանի Հանրապետության որոշումների հետ։ Մյուս կողմից հարցը հետևյալում է, մյուս կողմից ֆինանսների նախարարն է նշում, որ ըստ նախնական հաշվարկների 6% ՀՆԱ-ի աճը նախնական հաշվարկներով ապահովել են ռելոկանտները։ Մեկ այլ դիտանկյուն էլ կա հարցին, որ Հայաստանի հետ կապված չէ, բայց նաև Հայաստանի ինչ-որ գործոն է, ինչ-որ տնտեսության մեջ, համաշխարհային տնտեսության մեջ ինչ-որ տեղադիրք ունեցող երկիր է, որտեղ մարդիկ եկել են այնուամենայնիվ, դրան խթանել է մեր օրենսդրությունը, մեր վերաբերմունքը, այլ ռելոկանտները, այլ Ռուսաստանի գործոնը, հա, եկեք, լավ, Ռուսաստանի գործոնով պայմանավորված, լավ, ընդգրկում ասենք, հիմա ինչ եք կարծում մեր տնտեսության ապագայի մասին, ինչ պետք է անենք մենք, որպեսզի կարողանանք երկարատև ապահովել այն աճը, որը եղավ 2022 թվականին։ Նախ կիսում եմ բոլոր կարծիքները, որ 2022 թվականին մենք բավականին շոշափելի աճ արձանագրեցինք և դրա շոշափելի մասը արտաքին գործոններով պարունած մասնավորապես ռուս-ուկրաինական պատերազմով և հետագա սանկցիաներով։ Ինչ պետք անենք, ես կարծում եմ մեր հիմնական խնդիրներից մեկը, որովհետև մենք ինչ է առաջացել, առաջացել է որոշակի շահույթ տնտեսությունում վերարտահանման գործարքներից, սա եկեք ավելի պարզ դիտարկենք, մարդիկ մեքենաներ են ներմուծում Հայաստան, վերարտանում են Ռուսաստան, ձևավորվում է շահույթ այդ մարդկանց մոտ, ինչպես այդ շահույթը բերել տնտեսության իրական հատված, ոչ թե որ մարդը գնա, չգիտեմ, եթե քշում էր օրինակ Նիվա, դրա փոխարեն առնի Lexus, որը սպառողական ապրանք է, ինքը արտադրական միջոց չի որպես այդպիսին, մեր հիմնական խնդիրն է էլ նույն կամ ասենք օրինակ մարդիկ, որ տունը վարձով են տվել, ձևորն որոշակի շահույթ, հիմա այդ շահույթը, որ իրանք ունեն, ոնց պետք է բերել տնտեսության իրական հատված, ոնց ստեղծել։ Եվ այս հարցու հիմնական խնդիրը այս եկամուտը բերել սարքել արտադրական գործոն։ Այն մեր ավանդական ֆինանսական համակարգում է, որ մարդը կարա դնի ավանդ և ստանա որոշակի գումար, իհարկե տարբերակը կա, որը միջնորդավորված չի մտնում այդ գումարը տնտեսություն, այլ ըստ էության բանկերի միջոցով է մտնում, և սրա ամենա հիմնական խնդիրը ֆինանսական համակարգի ֆինանսական ոլորտի ոչ միայն բանկային սեկտորը, այլ նաև ոչ բանկային սեկտորի զարգացումն է, սա կարճ ժամանակում իրականացնել իրատեսական չի, այսինքն մենք սահմանափակ հնարավորություններ ունենք, և թերևս օրինակ կարա լինի ստեղծվի որոշակի պետական հիմնադրամ, որը այս գումարը բնականաբար ինքը պարտատոմսեր կթողարկի, այդ ներդրումները կներգրավի և կտեղաբաշխի տնտեսության իրական հատվածում։
հետագայում այդ բիզնեսից դուրս գալու նպատակով։ Բայց երբ որ մենք փորձում ենք հասկանալ օրինական նայություն կլինի վստահություն։ Չլինի պետական համակարգ, կարա լինի մասնավոր կազմակերպություն։ Նորից կլինի վստահություն, ըստ ձեզ։ Վստահություն, նայեք, ամեն ինչ կախված է return եւ reward այս հարաբերակցությունով, հա։ Այսօր բավականին ռիսկային է եւ վստահությունը չկա Քրդստանի տնտեսության վերաբերյալ, իմ սիրած օրինակն է, բայց ներզումները հոսում են այդ տարածաշրջան իրաքիվ, որովհետեւ վերադարձելության մակարդակը, հետ գնման ժամկետը շատ կարճ է, return on investment շատ բարձր է, ասենք այդ ROI-ի մակարդակը, բնականաբար կլինեն մարդիկ, ովքեր պատրաստակամություն կանան ներդրում անել։ Հոսքը վերաբերում է նաեւ օրինակ այստեղ ֆինանսական այդ համակարգի զարգացման բավական լայն հնարավորություններ կան։ Մենք մեր օրինակ տեղակայում շատերը, որ իրանք ներդրումներ են իրականացնում օտարերկրյա բաժնետիրական ընկերություններում կամ պարտատոմ ծրագրերում։ Երբ որ լինեն հոստումնալից բիզնես նախագծեր, դա նույնն է հնարավոր իրականացնել նաև այստեղ։ Իհարկե մեծագույն խնդիրը այդ բիզնես նախագծերը իրականացնելն է, ունենալն է, նույնիսկ եթե այսօր խոսեք ներդրումային ընկերությունների հետ, իրենք ունենում են ֆոնդերի հետ, իրենք ունեն ավելցուկային միջոցներ, որոնք տեղաբաշխելու խնդիր ունեն տնտեսության իրական հատվածում, սակայն չկա այդ հնարավորությունները։ Նույն խնդիրը ունեն բանկերը, հա, իրենց մի մասը իրենք ակտիվների տեղաբաշխել են դրսում, ոչ միայն պարտավորությունները փակելու նպատակով, հա, որ լիկվիդային համապատասխան պետք է պարտավորություններ եւ ակտիվներ ունենան, որպեսզի կարողանան զսպել իրենց ռիսկը։ Այսինքն մենք պոտենցիալ ստացել ենք ավելի շատ գումար, քան ունենք նպատակներ, կամ քան ունենք ռեալիզացնելու տեղ այդ գումարը։ Այո, մենք այդ մարսելու մեր տնտեսությունը այդ գումարները ամբողջությամբ մարսելու այդ հնարավորությունը շատ սահմանափակ։ Այդ խնդիր չի, որ այդ գումարները չեն մնա այն ու ամենայնիվ մեր տնտեսությունում։ Խնդիրը այև խնդիրներից մեկը ստեղ եւ պետական ոնց որ գործակցության կարիքա եւ մասնավորի։ Ես միշտ դեմ եմ այն մոտեցմանը, որ պետք է բեռը թողնել պետության վրա։ Պետությունը վերջին հաշվում ինքը կարգավորիչ ֆունկցիա ունի, ինքը ակտիվ խաղացող չպետք է լինի բոլոր այն տեղերում, որտեղ չպետք է լինի։ Եթե հնարավորություն կա, որտեղ մասնավորը ավելի արդյունավետ է, միշտ պետք է լինի մասնավորը։ Այլ բան, որ օրինակ այսօր օրինակ դրամի փոխարժեքը չի նպաստում, որպեսզի արտանման վրա հիմնված բիզնես դնել Հայաստանում, սա ֆակտա, որը մենք պետք է ընդունենք։ Թե հիմա թուլացնել դրամը թե չէ, սա հարցի երկրորդ կողմն է, բայց պետք է գտնել ուղղություններ, որոնք հեռանկարային կլինեն, որոնք վստահություն կներշնչեն նաև ներդրողներին, ու այդ համակարգը կաշխատի։ Շատ լավ, գանք դեպի ոլորտ, նախ եւ առաջ արտահանողներ, հա, շատ կարծիքներ են հնչում, որ երբ որ ստանում ես եկամուտներ, այսինքն պետությունը ստանում է եկամուտներ, դա պետք է այս պահին ուղղել արտահանմանը, որտեղ այդ եկամուտները ըստ էության նորից խնդիրներ, մտածում ենք, որ խնդիրներ կլինեն եւ կարճատև կլինեն, եւ որպեսզի ինչ որ բան սկսի ֆունկցիոնալ աշխատել, պետք է ինչ որտեղ ուղղել, դա ու շատ ֆինանսիստներ, մասնավորապես նախկին ֆինանսների նախարարն էր դրա մասին խոսում, որ պետք է ուղղել արտահանող հատված, եւ դրանցից մեկն էլ նաեւ հենց հայթեքն է, IT-ն է, մեր ներդրումները եւ մեր արտոնությունները, որոնք նույնպես կարելի է ինչ որտեղ ներդրում կոչել, հա, ինչ որ ձևով, շատ սահմանափակ են եւ շատ վախվորած։ Այսինքն մենք տեսնենք ինչ որ կարճ ժամկետներով արտոնություններ, որը կազմակերպությունների մոտ տեսլականներ չի ստեղծում մարդկանց մոտ։ Մենք տալիս ենք միգուցե ավելի վատ դրույքա չափեր հարկային, քան օրինակ մեր հարևան Վրաստանը։ Մենք չենք ստեղծում միջոցներ այդ թվում, նաև միգուցե օրենս դրական, որպեսզի ստեղ շատ վենչուրային կապիտալ գա, հա, այսինքն վենչուրային ընկերություններ փորձեն ինչ-որ ձև ֆոնդեր հիմնել եւ ֆինանսավորումներ կատարել, խոսքը մեծ ֆինանսավորումների մասին է ավելի, եւ իհարկե մենք չենք ստեղծում դեռևս, այսինքն անթադ խոսում ենք, որ մեր ոլորտին անհրաժեշտ է 7-10,000 մարդ եւ այլն, մենք չենք ստեղծում մեծ կրթահամալիրներ, որտեղ լայն թափով կիրականացվեն այս գործողությունները։ Երևի թե այս ամբողջը, որ թվարկում եմ, սենց ուղղակիորեն, եթե պետությունը որոշի նախահաշվարկանի, կարող է մի 100-ից $200 միլիոն պատմություն լինի,
Հարցս հետևյալն է, ինչի չենք անում, հա, ու ինչի չունի պետությունը պատվեր, հա, դեպի տնտեսագետները, դեպի ֆինանսիստները, որպեսզի կատարեն հաշվարկներ եւ զեկուցեն։ Արդյոք ինչը նպատակահարմար կլինի անել եւ ինչը ոչ։ Ուսումնասիրելով նաեւ միջազգային փորձը, տեսեք, նույն Էստոնիան, հա, որի փորձը ինչ-որ ձևով մենք ուսումնասիրում ենք հիմա, GDP-ով երևի մոտ 4 անգամ, 3 անգամ մեծ է Հայաստանից, հա, եւ բնակչությամբ մոտ 3 անգամ փոքր է Հայաստանից։ Ու այստեղ խոսք է գնում արդեն արդյունավետության մասին, որ 7, 8, 9 անգամ արդյունավետությունը փոփոխվում մեր երկրների միջև, ընդ որում չունենալով նորից լավ բնակլիմայական պայմաններ, չգիտեմ, միգուցե ոչ վտանգավոր հարևաններ եւ այլն եւ այլն, ինչու մենք չենք անում երկարաժամկետ ներդրումներ այս ոլորտում, ինչի չենք տալիս նենց տեսլականներ, որը նաեւ այսօր տալիս է Վրաստանը, որը 10 տարի առաջ տվել էր Էստոնիան, որը 10 տարի առաջ տվել էր Իռլանդիան եւ այլն եւ այլն, ինչի չենք անում։ Հարցը կարծում եմ ինչ չի ուված, հարցը կարծում եմ ավելի շատ ուված է քաղաքական իշխանություն։ Ապա պատասխանատվության մասով ես չեմ ասում, այսինքն հաստատավորություն չստեղծվի, որ ես ձեր կարծիքն եմ հարցում։ Չէ, դժվարն եմ ասեմ, ինչու չի իրականացվում, հա, տվյալ տեսլականի մշակում, ասեմ, թե բանը իրականացում է, նույնը Վրաստանի հետ համատությունները, այսպես եթե մի քիչ ժողովրդական խոսքով գնանք, ասում եմ, միշտ հարևանի հարսը ավելի սիրուն է, բայց հարևանի հարսը, տեսեք, տվյալ դեպքում սիրուն չի, սիրուն է ոչ միայն մեր համար, այլ նաև այն ռելոկանտների համար, ովքեր որ այնտեղ հավաքվում են։ Ես վստահ եմ, որ Վրաստան ընտրելու գործոններից մեկը առհասարակ ներդրում կատարելու համար հարկային արտոնություն կլինի կամ ոչ հարկային, այլ տեսակի արտոնություն կլինի, դա անհրաժեշտ է, բայց ոչ բավարար։ Եթե մենք գտնվում ենք կիսապատերազմական իրավիճակում, որը փաստ է, եկեք նայենք այդ ռելոկանտների գալուց հետո մենք սահմանային միջադեպեր ենք ունեցել, եկեք նայենք հեռավորությունը, մեր նման, մեր փոքր երկրի համար 200 կիլոմետրը Ինքիրանից բավական հեռու է, հա, ներկայացնում կոպիտ ասած Սարյանի վրա կարելի է գինի խմել, երբ որ արդեն 50 պատերազմ, բայց ռուս միջին վիճակագրական ռուսաստանցու պատկերացումով այդ 200 կիլոմետրը, ասենք, չգիտեմ, նույնիսկ կլինեն մարդիկ, որոնք օրական 200 կիլոմետր կարող ակտրեն իրենց աշխատանքի վայր հասնելու նպատակով, հա, ասենք, կամ ԱՄՆ-ում այդ բանը, մեր մոտ ուրիշ է։ Ուզում եմ ասեմ, Ռուսաստանի, Վրաստանի գրավիչ լինելը պայմանավորված չի միայն այդ արտոնությունը։ Բայց մի բան է ասենք, էլի, հա, դա անհրաժեշտ է, բայց ոչ բավարար։ Շատ լավ, բայց եկեք մի բան էլ ասենք, որ նույն Հայաստանում նույն ռուս ռելոկանտներին շատ ավելի լավ են ընդունում վերաբերմունքի առումով եւ ոչ միայն, քան Վրաստանում։ Եվ միևնույն ժամանակ եկեք մի բան է ֆիքսենք, որ Վրաստանը տարածաշրջանային երկիր է նորից, և այնտեղ կարող են լինել և ներքին, և որոշառումով նաև կան արտաքին վտանգներ, խժդժություններ, նույն Աբխազիայի հարցը և այլն, և այլն, և այլն, այսինքն մի արժեք չի, որ մենք վտանգավոր ենք, վտանգավոր դիրքում ենք, այո, ընդունում, մեր մոտ ավելի ակտիվ է մի փոքր, իսկ իրենք ոչ էլի։ Ես կարծում եմ, եթե ինչ-որ մի ձևով գնահատելու լինեինք այն ռիսկերը, ոչ ֆինանսական, ոչ հարկային արտոնությունների հետ կապված, շատ ավելի մեծ են Հայաստանի պարագայում, քան թե Ռուսաստանի, ներկայացնում Վրաստանի պարագայում։ Գիտեք, այդ ընդդություն կատարելու գործոնը շատ-շատ տարբեր է, էլի, տարբեր գործոնների վրա են մարդիկ ընդդություն կատարում։ Մենք նույնիսկ, եթե երկուսով փորձենք միտեղ ներդրում կատարել, վստահ ենք, որ մենք տարբեր գործոններ ենք իրար դիտարկելու, էլի։ Սա չեմ ուզում արդարացնեմ ինչ որ մի բան, որը մեր երկրում կատարվում է, ասենք, Վրաստանի համեմատ, բայց համամիտ եմ եւ անհրաժեշտություն տեսնում եմ, որ մեր երկիրը պետք է ավելի երկարաժամկետ հեռանկարով մտածի այս հարցերի շուրջ եւ իր գործողությունները կառուցի ոչ թե կես տարով, մեկ տարով, կամ թեկուզ 3 տարով, շատ ավելի մեզ երկարաժամկետ խաղանրաժեշտ ու կայունություն։ Կիսում եմ այն մտահոգությունը, որ հաճախակի են փոփոխվում դրույքաչափեր, արտոնությունները կարճաժամկետ են
եթե այդպիսի կան, կիսում են, որ դրանք գրավակ, բացական գործոններ են, հա, գրավիչ չեն, ցանկացած ներդրող ինքը որոշակի հորիզոն է պահանջում, որպեսզի ինքը ներդրումներ կատարի և իր բիզնեսի համար կանխատեսելի միջավայր ունենա։ Այ, մոտավորապես դրա միջին ժամկետը ինչքան է, եթե դա այդ ժամկետը միջինի վերածենք, այսինքն ներդրողը կամ բիզնեսը ինչ հակընկալում էլի, կա այդպես ընդունված հաշվարկ։ Իմ պատկերացմամբ գոնե այդ իրան ներդրումների հետ գնելու ժամկետը ինչքան, ասենք եթե 5-7 տարի է դիցուկ իրան ներդրումների հետ գնելու ժամկետը, առնվազն այդ մի ցիկլի ընթացքում, հա, իր ինքը կայուն իրավիճակը պատկերացնում։ Սա ես ես ասում նաև որպես խորհրդատու, որի ներդրումային նախագծերը հա մշակում, բնականաբար մենք հաշվի ենք առնում, որ գոնե այս մի ցիկլի ընթացքում իր ներդրումների ինքնակայունությունը կլինի, նկատի ունեմ դրույքաչափերը կտրուկ չեն բարձրանա, այսինքն ռիսկեր չեն առաջանա բիզնեսի համար։ Այդ մասով ունենք կարողությունը որոշակի հստակություն է փորձում պահպանել, ասենք նույն օրինակ ասում եմ, որ տարես տարի կրճատելու եմ եկամտային հարկը, և ինքը կրճատում էր, ասենք վերջի 3 տարվա, եթե հետագիծը նայենք, ինքը կրճատում էր, նույնիսկ եմ պարագամ, երբ որ թվում է խաղակարտերը կտրուկ խառնվեցի, նկատի ունեմ 20 թիվ պատերազմ, լրացուցիչ եկամուտների անհրաժեշտություն, պետությունը պահեց այդ փոխարենը, հիմա էլ շահութարկն են մտադիր բարձրացնելու, այսինքն շահաբաժնի հետ վերադարձման իրավունքից զրկելու տեսքով, իհարկե սա կառավարության նախագիծ չէ, սա պետական եկամուտների կոմիտեի նախագիծ է, բայց դա նաև կարող է խանգարել ներդրումային գրավչությանը, որտեղ ներդրողը ենթադրում է նաև շահույթ ստանա ու պլանավորված ենթադրում էր 18% շահութահարկ տալ։ Դե այստեղ դիվիդենդի, եթե գծով եկամտային հարկն ենք փորձում հասկանալ ոնց է օգտագործվում, նույն օրինակ Վրաստանում այդպիսի բան կար, որ հենց բիզնեսից գումարը հանում են, այսինքն դիվիդենդի վրա սահմանել է, ոչ թե շահույթի վրա, որտեվ շահույթը, եթե վերաներդրվում է բիզնեսի մեջ, կարիք չկա ստերության, հետո Վրաստանը այդ փորձից կարծես թե հետ քայլը իրականացրել, տեսնելով որ խնդրի առաջա կանգնել, ես ինքս չունեմ այդ վերլուծությունները, որ տեսնենք օրինակ շահութահարկը մեր ընդհանուր եկամուտների կառուցվածքում ինչքան է կազմում, քանի տոկոսն է այդ շահույթի, հա, գեներացված շահույթի որպես դիվիդենդ դուրս գալի բիզնեսից, որը եւս կարելի է հաշվարկել, հասկանալ պետության կորուստները, տեղ ինչ պետության կորուստները, ես ասեմ 2019-22 հատվածում դա մոտ 22 միլիարդ դրամի մասին է խոսքը, իհարկե տարես տարի դա աճում է, վերջին տարում, դա իհարկե նաև աճում է տնտեսությունը, և հետևաբար աճում են շահույթները ու բիզնեսը, վերջին տարում 22 թվականին դա գերազանցել է 10 միլիարդ դրամ վերադարձը։ Ես հասկանում ինչ մասին է խոսքը գնում, պետք է քննարկել, հասկանալ դրա 10 միլիարդ դրամ ծախսը պետությունը որ անում է, կոպիտ ասած, ինքը ինչ արդյունքներ կարող է ստանալ։ Ես հասկացա, որ այսինքն դիվիդենդ ինքը հասկացա այդ ֆինանսների նախարարությունը հետա վերադարձնում այդ գումարները դիվիդենդի հետ կապված, պետք է քննարկել, դիտարկել, ես չեմ կարող այս պահին, քանի որ պատրաստված չեմ այդ հարցի հետ կապված կոնկրետ լուծում առաջ։ Ես ասում եի զուտ ներդրումային գրավչության մասով, այսինքն նորից ներդրողի տեսլականը կարող հաղթվի, այդ առումով համաձայն եմ, որ մենք պետք է նույնիսկ եթե մենք կարծում ենք, որ ինչ-որ չարաշահման դեպքեր կան, ես վստահ եմ, որ եթե խոսենք ֆինանսների նախարարության մեր գործընկերների հետ, իրենք ասելու են, որ գիտեք, հարկատունները այդ իրենց հնարավորությունը չարաշահում են, այստեղ պետությունը ունի երկու այլ ընտրանք, հա, ինքը լինի հաստատակամ, այսինքն այն մեսիջը, որը ինքը հաղորդել է ներդրողներին, ինքը պետք է պահի որևէ ժամկետում, ամենայն դեպս վստահ եմ, որ դա չպետք է իրականացվի, չգիտեմ, հաջորդ տարվա հունվարի 1-ից, հա, այսպիսի սկզբունքով պետք է երկարաժամկետ հորիզոն տրվի, դա կլինի 3 տարի օրինակի համար, ասեմ, ու երկարաժամկետ չինք, իրականում միջնաժամկետ է, 3 տարի, որ գործում էր, սակայն հայտնաբերել ենք այսպիսի դեպքեր, որի պարագայում առաջարկում ենք անցում կատարել, այսինքն պետք է էլի որոշակի հեռանկար տրվի։ Նայողություն, այդեղ չարաշահման տեղը այնքան էլ մեծ չի, ոնց որ ԱՀ-ի վերադարձում, որտեղ ինչ ասում օրենքը, ասում է,
ներդրում արա կանոնադրական կապիտալում, հարկի գումարը եւ պետությունը քեզ հետ կտա։ Ընդ որում դա այն հարկի գումարն է, որը դու վճարել ես արդեն, իսկ այսինքն թե ճարաշաման մասը այնքան էլ մեծ չի, իսկ հիմնավորումը նպատակը մեկն է, ըստ էության, ես տեղեկացնեմ, որ ավելի շատ գումարներ գեներացնի պետական բյուջեն, այսինքն օրենքի հիմնավորման մեջ հենց այդպես էլ գրած է, ավելի շատ եկամուտներ գեներացնել եւ կանգնացնել պոտենցիալ աճող այդ գումարը, այսինքն տարեստարի աճող այդ գումարը, որը ես հասկանում եմ, իրան քանի որ ֆինանսների նախարարությունը ստեղծան խնդիր ունի այն պոտենցիալն, ինչքան տեսնում կա ամբողջովին հավաքելու այդ գումարը, օրինակ նույն այդ վերադարձի հետ կապված, հա, այստեղ խնդիրը մենք կոնկրետ այդ մեխանիզմով ինչ ենք ուզում խրախուսած լինել, որովհետև եթե եկեք համատություն անենք, հա, վարձու աշխատողի եւ սեփականատիրոջ միջև մեկը գումարը ներդրել, ստանում է որոշակի շահույթ, շահույթից դիվիդենդ, եւ դիվիդենդի համար պետք է արկ վճարի դեֆակտո, մյուսը աշխատանքը, վարձու աշխատանքը իրականացնում, ստանում է եկամուտ եւ դրանից էլի հարկ վճարում։ Մենք այստեղ պետք է մի քանի տեսանկյունից դիտարկենք։ Առաջինը սոցիալական արդարության տեսանկյունից, երկրորդը ներդրողների մեսիջի տեսանկյունից, երրորդը բնականաբար պետական բյուջեն եկամուտներ ունենալու արժեքություն ունի, այդ վերաբաշխման ֆունկցիայի հետ կապված է, պետք է ավելի արդյունավետ լինի։ Այսինքն 3-4 պարամետրով պետք է նայել եւ հասկանալ մենք ինչ ենք գործում եւ ինչ ենք շահում։ Ես կարևորում եմ, որ օրինակ կարևորում եմ, որ պետք է ներդրողներին հստակ այդ մեսիջը տրվի, չի կարա լինի մի դիրքորոշում, որը, չգիտեմ, երկու տարի կփոփոխվի, որտե մարդիկ որպես կանոն իրենց պլանները, հարկային պլանավորումը շատ ավելի մանոթ խոշոր կորպորացիաների մասին, եթե որ խոսում ենք, ավելի երկար ժամկետ հրանակարում են անում, քան թե Հայաստանի օրենսդրությունը փոխվում է։ Շատ լավ, Հայկաս, շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար։ Հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, սա թերևս այս եթերաշրջանի վերջին հաղորդումներ, ամենայն բարիք եմ մաղթում։